Անվտանգություն, ինքնիշխանություն, վճռականություն, դիմակայունություն։ Եվրամիությանն անդամակցություն, զարգացած տնտեսություն, ուժեղ բանակ, վստահելի դաշնակիցներ։ Ազգային արժանապատվություն, միասնականություն, համերաշխություն, պատասխանատվություն։ Օրենքի գերակայություն, անկախ դատարան, կոռուպցիայի մերժում։ Բարձր աշխատավարձ, անվճար բարձրագույն կրթություն, հասանելի առողջապահություն, արժանապատիվ թոշակ։ Հանուն Հանրապետության, քո ձայնը խորհրդարանում։ Կատարիր գնումների իդեալ համակարգիր խանութ սրահներից և յուրաքանչյուր 290 000 դրամ գնումների դիմաց ստացիր 29% զեղչ և լրացուցիչ 29 000 դրամի ապրանքներ քո ընտրությամբ։ Դու 15 երեխա տարար կերա։ Մենք, ժողովուրդ ջան, մի րոպե, մի րոպե, խնդրում եմ սպասեք։ Դուք գիտեք, դուք գիտեք, դուք գիտեք, դուք գիտեք, խոսքը Գեղարքունիքի մարզում հրդեհի արդյունքում զոհված մեր զինծառայողների ծնողներն են։ Ես խնդրում եմ, մենք եկեք հարգալից վերաբերենք։ Շատ լավ, եկեք հարգալից վերաբերվենք, հարգալից վերաբերվենք։ Թողեք, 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 թող մոտենան, թողեք, թող մոտենան, խնդրում եմ։ 8 տարի երեխա պահեցի, տվեցի ես բանակին, որ այ իմ երեխեն, ինչի տարակ 15 երեխու վառեցիք, բերեցիք, տվեցիք իմ երեխուն, ողջ դառած, իմ երեխեն մի հատ քչացած ատամ դիաբերանի մեջ, իսկ դուք 12 հաց կեզ իմ երեխեն արթուն ա եղել, 10-20 պակաս դեպք եղել ա, ասում են մի կոֆեի բաժակով, որ ես քո վրա բենզին լցեմ, դու կվառվես, ես էլ չեմ վառվի, ինչի 15 երեխու վառիք, Ինչ տիկին, պատասխան տու, ուր ա իմ պատասխան տամ, պատասխան տամ։ Դուր, ուր ա իմ Դուք հարցը ավարտեք, ես պատասխանը Ես կտամ։ 15 երեխու կողմից խոսում եմ, դուք վառեցիք 15 երեխուն ձեր կեղտերը ծածկելու համար, ես իմ երեխուն եմ ուզում, ինձ ոչ մի բան պետք չի, ոչ թոշակ, ոչ աշխատավարձ, ոչ մի բանի լափելով, դուք ոչ մի բանի չեք հասնի, ես իմ երեխուն եմ ուզում, ես շատ տանջանքով 18 տարի քայլել եմ այդ երեխու հետ, ուր ա իմ երեխեն, ես էլ սևավոր դարձրիք մեզի, խի կարաս ասես, ես չեմ հանգստանում, ես գիշերը արցունք աչքերից իմ երեխին եմ ուզում, ոչ մի բան պետք չի ինձ, դուք տարաք մեր երեխեքին վառիք, ողջին տարած մերիկ դրիք իմ առաջը, իմ երեխեն Ատոմնի սիրում էր, ոչ մի արի, ես դուք ավարտեք, ես դուք ավարտեք, եմ քեզնից, դուք դուք իմ ավարտեք, երեխեն դոշ տված, դպրոցի ավարտեք, մոտից որ եք ես որ ձեզ գնացեք, դպրոցի մոտից իմ երեխեն, ձեզ, ես էլ եմ ընտրել, երկու անգամ ձեզ եմ ընտրել, բայց անիծում եմ այն օրը, որ ես ձեզ ընտրել, որտեղ դուք իմ երեխի մահվան պատճառը դառաք։ Դուք սպանիք էդ 15 երեխուն ու այսօր եկել եք, ասում եք թոշակ բարձրացրի, մանկապարտեզ սարքի, դպրոց սարքի։ Ինչի համար եք դպրոց սարքը, որ թուրքերը գան լծվեն։ Դա դրա համար ես չեմ ուզում իմ քյորբա երեխեն թուրքի բաժին դառնա։ Ես չեմ ուզում, որ իմ երեխեն թուրքերի հետ ամուսնանա։ Չեմ ուզում։ Ես ուզում եմ իմ երեխուն, կարաս իմ երեխուն բերես, ինձ քեզնից ոչ մի բան պետք չի։ Դուք ավարտեք, ես 18 կարձագանքեմ։ տարի երեխա եմ Դուք ավարտեք, ես Ես կարձագանքեմ։ 18 տարեկան երեխա եմ գրկել, պահել եմ, մեծացրել, իրա հետ քայլել եմ, ու այսօր իմ երեխան չկա, ես իմ երեխին եմ ուզում, 15 երեխուն եմ ուզում, որ դուք 10 րոպեվա մեջ վառեցիք, ես ապացույցներ ունեմ, իմ երեխեն 12 անց քեզ արթուն ա եղել, իսկ ես 11 մեկին 20 պակաս դեպքն եղավ, դուք որ ելաք հայտարարություն Շատ լավ, արեցիք։ ավարտեք ձեր ասելիքը, Իմ որ ես ասելիքն է նա, դուք ինչքանով էիք վստահ, որ այդ երեխեքը մնացին վառման դուրս չեկան, դուք ելաք հաջորդ օրը հայտարարություն արեցիք, որ այդ երեխեքը չկարացան, մի սուրճի բաժակով բենզինը լցրեց, այդ սպայա ինչ գրող ա, իա արածով, իբր թե երեխեքը Շատ լավ, մնացին այդ տան հասկացա։ մեջ ու Ես դուրս հիմա չեկան։ կարձագանքեմ։ Ավարտեցիք։ Ուրեմն ժողովուրդ, դուք գիտեք այդ դեպքը, 15 մեր զինվորների դեպքը, և Գործը հիմա դատարանում է եւ դրանից հետո դե լավ տիկին հասկացանք, հա։ Ես դրանից հետո կորպուսի հրամանատարը ազատվել է, բազմատասնյակ պաշտոնյաներ ազատվել են աշխատանքից եւ հիմա դատավարություն է գնում եւ դրանք դատվում են։ Ես իհարկե հասկանում եմ ծնողների հուզմունքը, իմիջիայլոց այդ ազատված սպաներից մի մասն է կորպուսի հրամանատարի տեղակալը, հիմի ընդդիմադիր ակտիվիստ է, ինչի՞ չեք գնում ընդդիմության հանրահավաքներին անում։ Մախսուդյան կոչվածը ընդդիմադիր ակտիվիստ է եւ բոլոր հնարավոր տեղերում միայն ինչի՞ չեք գնում Մախսուդյանին, ինչի՞ չեք գնում, ինչի՞ չեք գնում, ես դրանց եմ ազատել աշխատանքից, որ իրանց աշխատանքային պարտականությունները չեն կատարել եւ հանել վռնդել եմ բանակից դրանց։ Ում եմ ընդունել աշխատանքի։ Բան չի եք գնում ընդդիմության հանրահավաքներին։ Չգիտեք, որ Մախսուդյանը ընդդիմության առաջնորդներից մեկն է։ Բոլորից, բոլորից պահանջում եմ։ Ոչ, ձեզ դուք չեք գնում։ Դուք գիտեք ովքեր են մեղավորները եւ դատավարություն է գնում։ Եւ դատավարություն է գնում։ Ես խոնարհվում եմ ձեր առաջ։ Ես խոնարհ, բայց թուրքեր մուրքեր ստեղ չասեք։ Թուրքեր մուրքեր ստեղ չասեք։ Այդ կալուգանցու վճարված նարատիվները ստեղ չասեք ընդհանրապես։ Ես ձեր սուգը հարգում եմ, ձեր սուգը մեր սուգն է։ Ես խոնարհվում եմ ձեր զավակի հիշատակի առաջ։ Ինչ։ Չէ, չէ, էս ուրիշ դեպք ա, ժողովուրդ։ Էս Վարդենիսում հրդեհ էր եղել 15 հոգի։ Եվ ես ծնողների մի քանի անգամ, մի անգամ թե մի քանի անգամ ընդունել եմ։ Իրանք ինչ որ վարկած ունեն, որ ինչ որ ուրիշ բան ա տեղի ունեցել, ոչ մի ուրիշ բան էլ տեղի չի ունեցել։ Ասում եմ, ես կորպուսից հրամանատարից սկսած Պաշտպանության նախարարության պաշտոնյա հակահրդեհային պատասխան տասնյակ մարդկանց հանել եմ գործից։